Հրապարակը գրում է 3 վերջապես տեղի ունեցավ Փաշինյանի հանդիպումը Արայիկ Հարությունյանի հետ։ Հանդիպմանը հետևեց ոչինչ չասող մի հավաստում։ Կառավարության խոսնակը հայտարարեց, թե նման հանդիպումները պարբերական են։ Այլ մանրամասներ բովանդակության շուրջ չասվեց։ Ավելին, կառավարության կայքում անգամ չոր ինֆորմացիան չտեղադրվեց։ Թերթը հիշեցնում է երկու շաբթի Արցախից մի քանի հոգանոց պատվիրակություններ եկել Հայաստան, բայց ոչ Փաշինյանը, ոչ այլ պաշտոնյաններ նրանց չէին ընդունել։ Ի սկզբանե ցանկացել էին, որ վարչապետի հետ հանդիպմանը մասնակցեն պատվիրակության բոլոր անդամները՝ արտգործնախարար, ԱԺ նախագահ, ԱԺ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ, ընդդիմադիր պատգամավորներ և Արցախի հանրապետության նախագահի խորհրդական։ Նպատակը Պրահայում ձեռք բերված պայմանավորվածությունների ու Արցախի ճակատագրից տեղեկանալն էր, բայց Փաշինյանը մերժել է բոլորին ընդունել, ասել է, որ մյուս պաշտոնյաներին կընդունեն հայաստանյան իրենց գործընկերները։ Մյուս հանդիպումները չեն կայացել, 3 Աստանա մեկնեց Արարատ Միրզոյանը, ապա կմեկնեն Փաշինյանն ու Մհեր Գրիգորյանը։ Ենթադրվում է Արցախի պատվիրակության մյուս հանդիպումները կկայանան նրանց վերադարձից հետո։ Արցախում անհամբեր են, սպասում են, թե ինչ լուրերով են վերադառնալու Հայաստան մեկնածները։ 3 նրանց դեռ ոչինչ չէին հաղորդել, գրում է Թերթը։ ԹՏՄ-ի փոխանցումը թուրքական Ալ-Մոնիթորին հայտնի է դարձել, որ Պրահայում Փաշինյանը Էրդողանից օգնություն է խնդրել ռազմագերիներին ազատ արձակելու հարցում և հայ-ադրբեջանական սահմանազատման հարցում։ Փաշինյանը ըստ կայքի աղբյուրի ցանկանում է, որ սահմանը գծվի ոչ թե նախախորհրդային, այլ խորհրդային ժամանակների քարտեզներով։ Էրդողանն իր հերթին բարձրացրել է տրանսպորտային միջանցքի հարցը, կրկնել Երևանը պետք է վերջ տա Օսմանյան ժամանակաշրջանի հայերի ջարդ որպես ցեղասպանություն ճանաչելու միջազգային արշավին։ Փաստը գրում է սեպտեմբերի 1-ին Փաշինյանը հայտարարել էր, թե մտադիր են գնալ բուհերի խոշորացման ճանապարհով և կոնսոլիդացնելով թողնել 8 պետական բուհ։ Ահա 3 առավոտյան լուրջ բունտ էր հասունացել բուհերում, մասնավորապես Բրյուսովի անվան պետական համալսարանում և Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի ու սպորտի համալսարանում։ Կառավարությունը գաղտնի նախագիծ է շրջանառել, որով ցանկանում է բուհերը միավորելու անվան տակ, որպես առանձին միավոր փաստացի փակել կրթօջախները, ինչի մասին հայտնել է Բրյուսովի պետական համալսարանի ռեկտորը։ Այստեղ ուսանողները դասադուլ են հայտարարել իրենց դժգոհությունը հայտնելով 80-ամյա ավանդույթներ ունեցող բուհը փակելու դեմ։ Փակվող բուհերում առաջիկա օրերին բողոքի զանգվածային ակցիաներ են սպասվում։ Թերթի հետ զրույցում փորձագետները նշել են, որ ծառայողական մեքենաներն ու ներկայացուցչական ծախսերը կրճատելու խոստումով իշխանության եկածները օպտիմալացնում են կրթական համակարգը։ Կառավարությունում հերթական արհեստական ու չհիմնավորված անհեթեթությունն են մոգոնել, որը լուրջ խնդիրներ է բերելու։ Երկարամյա դասախոսներից մեկն էլ կառավարության որոշումը գնահատել է որպես անթերի հիմարություն։ Շատ մասնագետներ վստահ են, որ իշխանությունները այսպիսով ամբողջովին կազմականդում են կրթական համակարգը։ Հրապարակը գրում է ԱԺ նախագահի Մոսկվա գործուղման ընթացքում նրա պարտականությունները կատարող փոխոսնակ Հակոբ Արշակյանը 3 պատգամավորներին պարգևատրելու կարգադրություն է ստորագրել։ Ոչ հավելված կա, ոչ էլ պարզ է, թե որ պատգամավորներին, որքան ու ինչի համար են պարգևատրում։ Ընդդիմությունից թերթին ասել են, իրենք որևէ պարգևավճար չեն ստացել, ավելին իրենց աշխատավարձը ամեն ամիս կրճատված է փոխանցվում բացակայությունների հիմքով։ Իսկ թե ինչու է ԱԺ ղեկավարությունը պարգևատրում իշխանական պատգամավորներին, ովքեր նիստերի օրակարգն արագ գլխարադ են անում, մի քանի ժամում սպառելով բոլոր հարցերն ու հեռանում, գիտեն միայն ԿՊԱ-ականները։ Ժողովուրդն էլ գրում է, թե քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում վերսկսվել է Փաշինյանի, Վանեցյանի ու Սասուն Խաչատրյանի խոսակցությունների ձայնագրման ու համացանցում տարածելու գործի առիթով հարուցված գործի քննությունը։ Նախկինում քննիչները չբացահայտված քրեական գործերը կասեցնում էին, հիմա քրեական դատավարության նոր օրենսգիրքը սահմանում է, որ կամ քրեական վարույթը կարճվում է, կամ որևէ մեկի նկատմամբ քրեական մեղադրանք է առաջադրվում։ Եթե նախկինում քննիչները քրեական գործերը կասեցնում ու գցում էին սեյֆերը, հիմա պետք է շարունակեն քննությունը։ Թերթը հիշեցնում է, 18 թվականի սեպտեմբերի 11-ին համացանցում էր հայտնվել հեռախոսազրույցի գաղտնալսման գործը, որը հետագայում կարճվեց հանցակազմի բացակայության հիմքով։
Իսկ Նիկոլ Փաշինյանի, Վանեցյանի ու Խաչատրյանի հեռախոսային խոսակցությունները ապօրինի ձայնագրելու ու համացանցում տարածելու դեպքի առիթով հարուցված քրեական գործը կասեցված էր։ Այժմ կվերսկսվի այս մասով, թե ինչ ավարտ կունենա, դժվար չէ կանխատեսել, նկատում է ժողովուրդը։ Փաստնել գրում է, որ 3 որոշ համայնքներում տեղի են ունեցել ավականու առաջին նիստերը։ Համայնքներում, որտեղ իշխող ԿՊ թեկնածուները պարտություն են կրել կամ առավելագույն ԿՎ ստացած ուժը կոալիցիա կազմելու խնդիր է ունեցել, մինչև նիստն ընկած ժամանակահատվածը լուրջ գործընթացներ են տեղի ունեցել։ Իշխող ուժի ներկայացուցիչները փորձել են տեղում բոլոր տարբերակներով դուրս գալ հաղթած ուժի ավականու անդամների վրա, փորձել են մարդկանց ահաբեկել, շանտաժի ենթարկել, սպառնալ։ Իրավիճակը լարված է եղել հատկապես Սիսիանում եւ Ալավերդիում։ Սիսիանում իշխանությանը հաջողվել է երկրորդ փուլով 2 ձայնի առավելությամբ իրենց թեկնածուին քաղաքապետ ընտրել։ Ալավերդիում այլ պատկեր է եղել։ Նախորդին իշխանությունը այնտեղ աննախադեպ մեծ ոստիկանական ուժեր է կենտրոնացրել մարդկանց վրա արհեստական ճնշում գործադրելու։ Որևէ այլ տարբերակ չունենալով ավականու անդամներից մի քանիսին նույնիսկ ծանուցում են ուղարկել Երամսիա զորավարժությունների համար։ Համար իշխանությունները մտադրություն են ունեցել ամեն գնով տապալել ավականու Անդրանիկ նիստը։ Հոկտեմբերի 11-ի ուշ գիշերը ԿՊԱ-կանները հավաքված են եղել շտաբում քննարկումներ անցկացնել, հասկանալով, որ նույնիսկ տերորով հաջողության չեն հասնում, որոշել են իրենք բոյկոտել ու չմասնակցել նիստին, փոխանցում է փաստը։